Հաղորդաշար Ստեփանակերտի ու Ստեփանակերտցիների մասին հանրային ռադիոյի եթերում Ծովինար Գրիգորյանի մայրաքաղաքն է։ Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ։ Բաքվի բեմագրով 1988 թվականի փետրվարի 12-ին Ստեփանակերտում եւ շրջկենտրոններում անցկացվեցին կուսակցական տնտեսական ակտիվի ժողովներ, որպեսզի Արցախյան շարժումը ներկայացվեր իբրև մի խումբ ծայրահեղականների ու ազգայնամոլների գործ եւ դատապարտվեր։ Ադրբեջանի ու մարզի բարձրաստիճան ղեկավարներն այնպիսի ուժգին հակահարված ստացան ժողովներում, որ շշմել էին։ Շռնդալից տապալումից հետո Բաքուն վճռեց ժամանակ չկորցնել եւ հաջորդ օրն իսկ հրավիրել Կուսմարսկոմի բյուրոյի ընդլայնված նիստ ու տեղից կուսակցականների ձեռքով հասնել իր այդ նպատակին։ Այս գաղտնի լուրը կուսակցության ասկերանի շրջկոմի առաջին քարտուղար Վաչագան Գրիգորյանը ուշ երեկոյան հաղորդել է շրջանում շարժման նախաձեռնող խմբին։ Ընկերների հետ խորհրդակցելու ժամանակ չկար եւ խմբի ղեկավար Սլավիկ Արուշանյանը մենակ որոշում է հաջորդ օրը ժողովրդին դուրս բերել Ստեփանակերտի կենտրոնական հրապարակ, համոզված լինելով, որ միայն այդ կերպ հնարավոր կլինի խափանել Բաքվի ծրագիրը, ցույց տալ, որ շարժումը մի խումբ անհատների գործ չէ։ Փետրվարի 13-ի վաղ առավոտյան նա հանդիպում է շարժման Ստեփանակերտի համակարգող Արկադի Կարապետյանին եւ հայտնում իր մտադրության մասին ու խնդրում կազմակերպել ստեփանակերտցիներին հրապարակ հանելու գործը։ Ասկերանցիներին ինքն էր տեղեկացրել։ Արկադին սկզբում տատանվում էր, վստահ չլինելով, որ հնարավոր կլինի համապատրաստից հանրահավաք անցկացնել, սակայն ի վերջո համաձայնում է։ Ստեփանակերտի գյուղատնտեսական տեխնիկումի օժանդակ տնտեսությունն էր Բալուջայի տնտեսությունը ու ենթարկվում էր Ասկերանի շրջանին։ Սլավիկ Արուշանյանը այս ուսումնական հաստատության փոխտնօրեն Հենրիկ Զաքարյանին խնդրում է նախապատրաստել մանկավարժներին ու սովորողներին մասնակցելու ցույցին։ Կիրովի պողոտայով առաջինը դեպի հրապարակ են քայլել սովխոզ տեխնիկումի ուսուցչական եւ ուսանողական կոլեկտիվները։ Այս մասին ինքս լսել եմ բազմաթիվ ստեփանակերտաբնակներից։ Ով է առաջինը բարձրացել հրապարակ, ով երկրորդը կամ երրորդը։ Այս հանգամանքն ամենևին որոշիչ նշանակություն չուներ եւ ոչ ոք ուշադրություն չէր դարձնում այդ հաջորդականությանը։ Կարևորն այն էր, որ հանրահավաքը տեղի էր ունեցել եւ Բաքուն կրկին ձախողվել էր։ Այդ հանգամանքը կարևորվեց տարիներ անց։ Արցախյան շարժման 25-ամյակի առթիվ Ստեփանակերտի պետհամալսարանի հիմնական մասնաշենքի պատին հուշատախտակ է տեղադրվում հետևյալ գրառմամբ. 1988 թվականի փետրվարի 13-ին Արցախի պետական համալսարանի այս շենքից սկիզբ առավ Ղարաբաղյան շարժման առաջին հրապարակային երթը։ Հուշատախտակի հանդիսավոր բացումից հետո տեղի է ունենում հանրահավաք եւ ուսանողներն ու դասախոսները, ինչպես 1988-ին էր, շարժվում են դեպի Վերածննդի հրապարակ, որը նախկինում Լենինի անունն էր կրում։ Շատերն էին տարակուսած, ինչպես կարելի է եղելությունը խեղաթյուրել։ Շարժման 25-ամյակի առթիվ հրապարակում անցկացվում է փետրվարի 13-ի խորհրդանշական հանրահավաք։ Վերստին քառորդ դար առաջ տեղի ունեցածը ներկայացվում իբրև մանկավարժական ինստիտուտի նախաձեռնություն, իսկ հանրահավաքը ուսանողական։ Ես լռել չէի կարող եւ իմ հաղորդումներից մեկում ու նաեւ առանձին հոդվածով ցույց տվի փաստերի եւ իրադարձությունների նման կերպ մատուցելու անհիմն լինելը։ Այո, որոշ պաշտոնյաներ պատմություն ուզում էին ձևել ըստ իրենց շահի ու հայեցողության, համարելով, որ սուտը ժամանակի ընթացքում կընկալվի որպես ճշմարտություն։ Ինձ էլ նախատում էին բարեկամաբար, այսպես ասած, ճշմարիտ ճանապարհ ցույց տալիս, խորհուրդ տալով, որ չխոչընդոտեմ մերօրյա պատմությունը ընդհանուր մի ելակետից շարադրելու իրենց մտադրությանը։ Դրանից հետո համալսարանի որոշ դասախոսներ, ովքեր քամուն հակառակ երբեք չեն շարժվել, ամեն փետրվարի 13-ի ուսանողության առաջ օրվա վերաբերյալ կրակոտ ելույթներ էին ունենում, նոր սերնդին սուտը հրամցնելով իբրև ճշմարտություն։
2008 թվականի փետրվարին շարժման 20-ամյակի առթիվ գիտագործնական կոնֆերանս է տեղի ունեցել Պետհամալսարանում։ Հնչեցվել է այն միտքը, որ մանկավարժական ինստիտուտն է առջևից քայլել։ Ելույթ է ունեցել եւ Սովխոզ տեխնիկումի տնօրեն Արթուր Ջիվանշիրյանը։ Նա տեխնիկումցիների հետ փետրվարի 13-ին քայլել է դեպի հրապարակ։ Ելույթից մի կարճ հատված եմ ներկայացնում ձեր ուշադրությանը։ Ամենայն հպարտությամբ ուզում եմ ասել, որ առաջինը 1978 թվականի փետրվարի 13-ին հրապարակ մտավ գյուղատնտեսական տեխնիկումի ուսանողների դասախոսների։ Փետրվարի 13-ին լացել ենք հանրարարական, որ ժամը 11-ին պետք է մտնել հրապարակ։ Շատ դժվար հարցեր, ամենայն դեպս ելք ջարեցինք։ Ուսանողները եւ դասախոսները բաժանվեցին առանձին մասերի։ Մի մասը կենտրոնական բանկի կողմում հավաքվեց, մյուս մասը Շահումյանի արձանի մոտ, մի մասն էլ զբոսայգում։ Ուսանող Արմեն Սաղյանը, որը իր մարմնով փաթաթած էր Հայաստանի դրոշը, ուսանողի Իրինա Հակոբյանը տանում էր ցուցապաստառ փաթաթած վերարկուի տակ, որոշ ժամանակ սպասելով հրապարակի մոտակայքում ոչ մեկը ռիսկ չէր անում մտնել հրապարակ։ Եվ մեկ էլ տեսանք Արմեն Սաղյանը հրապարակի կենտրոնում ծածանում էր Հայաստանի դրոշ։ Այդ տեսնելով ուսանողությունը ոգևորված երեք կողմից կանչելով միացում Հայաստան մտանք հրապարակ։ Եվ առաջինը հրապարակը կարելի ասել գրավեց Ասկերյանին ժամանակ Սովխոզ տեխնիկումի ուսանողության հետ քայլում էին դասախոսներ Հենրիխ Զաքարյանը, Ալեխան Մուրադյանը, Կամո Հայրապետյանը, Սերգեյ Ադամյանը եւ ուրիշներ։ Ուսանողներից շատ ակտիվ էին Արմեն Սաղյանը, որը ցավոք սրտի նահատակվել է մեր ազգային ազատագրական շարժման ժամանակ, Դերինիկ Կասյանը, Իրինա Հակոբյանը, շատ ուրիշներ։ Կոնֆերանսի մասնակիցներից ոչ ոք չվիճարկեց Արթուր Ջիվանշիրյանի ասածը։ Նրա մահից հետո սկսեցին հաճախակի ասպարեզ նետել ինստիտուտի կոլեկտիվի առաջինը հրապարակ բարձրանալու գաղափարը, որը, ինչպես արդեն նշել եմ, ամրապնդվեց համալսարանի պատին տեղադրված քարի վրայի գրությամբ։ Բարեբախտաբար դեռ ականատեսներ ու հանրահավաքի մասնակիցներ կան, ում շուրթերով խոսում է ճշմարտությունը։ Ամալիա Մանգասարյանը 1988-ին մաթեմատիկա էր դասավանդում Սովխոզ տեխնիկումում։ Ասացի, որ պետք է հավաքենք հրապարակ։ Մեր ուսանողները, Դերենիկը, գերազանցիկալա մեքենայացման բաժնում, ես եմ մաթեմատիկա դասավանդել, ագրոնոմիական կուրսից Իրինան, մեկ էլ Արմեն Սաղյանը, առաջ կանգնել են, այնուհետև ուսուցչական կոլեկտիվ ու ուսանողություն։ Կանգնած սպասողական վիճակում ունեն։ Մտել ենք հրապարակ, հələ հրապարակում ոչ մի մարդ չկա։ Երբ դուք բարձրանում եք հրապարակ, առջևից քայլող կար, որևէ կոլեկտիվ քայլում էր։ Ոչ մի կոլեկտիվ։ Ուրեմն մտել ենք հրապարակ։ Հենց որ մեր կոլեկտիվը մտավ հրապարակ, ստադիոնի կողմից, հյուրանոցի կողմից, էս մի կողմից, տարբեր կողմերից հրապարակը լցվեցին արդեն։ Մեզանից հետո մանկավարժական ինստիտուտն ա եղել, բայց արանքում լսում ու որ ասում առաջերտի մանկավարժական ինստիտուտի կոլեկտիվն ա մտել։ Իբր առաջինը Կիրովի փողոցով քայլում էր ինստիտուտի կոլեկտիվը։ Առաջինը բարձրացել է գյուղատնտեսական տեխնիկումի կոլեկտիվը։ Քայլել ենք դեպի հրապարակ։ Առաջի հերթին մեր կոլեկտիվն ա մտել հրապարակ։ Ով է առաջինը բարձրացել, ով է երկրորդը բարձրացել։ Դա ինչ տարբերություն կա, կարում չեմ այդ տարբերությունը գիտեմ։ Վերսկացալը վեր առաջին անգամ հրապարակ է մտել մանկավարժական ինստիտուտ կոլեկտիվը Ստեփանակերտի։ Դեր քրիս թույլացալա։ Վանուշ Ավանեսյանը 1988-ին գյուղտեխնիկումի անասնաբուժական բաժնի 3-րդ կուրսի սովորող էր։ Մի օր եկա տեխնիկում եւ տեսա, որ դասախոսները խոսում են, որ այսօր պիտի դուրս գանք միտինգի։ Տղաներ, աղջիկներ հավաքվեցինք, տեխնիկումի դիմացի մայթում հավաքվեցինք ու ճանապարհով այս ժամանակ Կիրովով բարձրացանք։ Դա եղել է փետրվարի 13-ին։ Առաջինը տեխնիկումի ուսանողությունն էր այդ Կիրովի փողոցով քայլել միջև հրապարակի դիմացի այդ պուրակը։ Ձեր արչևից ոչ մեկը, մեր մոտ կար մի երկու հատ պլակատ, բայց չեմ հիշում ինչ էր գրված այդ պլակատների վրա։ Տարիներ հետո ես հեռուստատեսությամբ լսել եմ, որ 88 թվականին փետրվարի 13-ին ինստիտուտն է առաջի անգամ դուրս եկել երթի, եւ ես այդ ժամանակ զարմացել եմ, այդպեսի բան չկար, էլի ես
88 թվականին, քանի որ եղել է գյուղատնտեսական տեխնիկումի ուսանող, մենք ենք առաջի անգամ դուրս եկել։ Ճիշտ ասած, ես մտածել եմ, որ քիչ շփոթվել, ինչ տարբերություն կա, ով է առաջինը դուրս եկել, կարևորը մեր հարցը առաջ քաշելն էր, որ լուծվի մեր հարցը։ Տարբերություն չկա, բայց հանուն ինչի խեղաթյուրել եղելությունը։ Ես մտածել եմ, որ կարող է իրանք չեն իմացել։ Ալբերտ Սաֆարյանին ձայնագրել եմ շարժման 25-ամյակի տոնակատարության շրջանակներում անցկացված փետրվարի 13-ի խորհրդանշական հանրահավաքի ժամանակ։ Ի դեպ 1988-ից հետո առաջին անգամ էր փետրվարի 13-ին նվիրված միջոցառում կազմակերպվում։ Դուք 1988 թվականի փետրվարի 13-ին մասնակցել եք հանրահավաքին, առաջին հանրահավաքին։ Իհարկե, կարծում եմ բոլոր ստեփանակերտցիները ներկա են այդ հավաքին։ Հիշում եմ, երբ առաջին անսպասելի տեխնիկումը արդեն շարժում էր Կիրով փողոցում 10 րոպեից հետո հրապարակը լեփլեցուն էր։ Մեծ հպարտություն ենք զգացել, որ առաջին անգամ այդպես միաբան բոլորը համատեղ մի մտքի եկան ու հավաքվեցին հրապարակում դնում են իրենց պահանջը, որպեսզի ազատ եւ անկախ մնան։ Արկադի Կարապետյանին փետրվարի 13-ի հանրահավաքի հիմնական կազմակերպիչներից մեկին 2018 թվականի փետրվարին Արցախյան շարժման 30-ամյակի կապակցությամբ հրավիրել են պետհամալսարան հանդիպելու ուսանողների եւ դասախոսների հետ։ Նա չէր կարող դեմ գնալ ճշմարտությանը եւ հարցին ուղիղ է պատասխանել։ Արչևից քայլել է Սովխոզ տեխնիկումի կոլեկտիվը։ Ամսի 13-ին մենք առավոտից կարելի ասած գիշերվանից, որտեղ այդ ինֆորմացիան Արուշանյան Սլավիկը առաջինը ստացավ, ինձ զանգեց, ես գնացի, պայմանավորվեցինք, որ մենք առավոտ այդ ամենը պետք է կազմակերպենք։ Եվ այ գալիս է մի հետաքրքիր պահի, որովհետև մի փոքր սխալ կա պատմության մեջ։ Իրեք պատմությունը ձեր դուրը գալիս է, դուրը չի գալիս, պետք է ճիշտ ասի։ Ուրեմն ձեր ինստիտուտում կար մի շատ լավ ուսանողական խումբ ընդհատակյա, որ մտնում էր մեր խմբի մեջ։ Ես շրջում էի տղաներին ասում եմ եւ եկա ինստիտուտ, ասեցի, որ ժողովրդին հանել միտինգի, ասեցին այո, բայց ինստիտուտը մի քիչ ուշացավ։ Ես գնացի տեխնիկում, գյուղատնտեսական, գնացի, ասեցի դուք պատրաստ եք, ասեցին այո, մնացել է մի հատ պաստա, արդյունքում եք ու դուրս, ասել դե որ մի պաստարա ձեր հետ կգնա։ 2 րոպեից հետո տեխնիկումի ուսանողների դուրս եկանք, բարձրացանք եւ ինստիտուտի այսօրվա համալսարանի ժողովուրդը եկավ հասավ մեզ։ Ձեր առաջինը տեխնիկումն է դուրս։ Առաջինը միասին չէ։ Արչևից առաջինը քայլելը 100-րդական, 1000-րդական տեղ պիտի զբաղեցնի փետրվարի 13-ի հանրահավաքի վերաբերյալ խոսքում, սակայն ես այսօր ստիպված եմ կարևորել դա, որպեսզի ցույց տամ, թե ինչքան անկարևոր են այդ հանգամանքին գերիշխող տեղ հատկացնելու քայլերը։ Պետհամալսարանի հիմնական մասնաշենքը վերակառուցվում է։ Իմ պարտքն եմ համարել համապատասխան կառույցներին խնդրել, որ երեսպատման ժամանակ հեռացվի այդ չարաբաստիկ հուշատախտակը։ Հուսով եմ այդպես էլ կլինի։ Բացի այդ, պիտի այնպիսի մթնոլորտ ձևավորվի, որ այդ կեղծիքն իրենց մտքում կրողները չհամարձակվեն բերան բացել այդ մասին եւ չախտոտեն երիտասարդների ուղեղները։ Մի նկատառում եւս ինձ մեծ ցավ է պատճառում, որ փետրվարի 13-ին անդրադառնալիս Սլավիկ Արուշանյանի մասին կամ խոսք չի լինում, կամ էլ նրան ներկայացնում են իբրև երկրորդ դերակատարի։ Առաջին պլան մղվում է Արկադի Կարապետյանի անձը։ Ամենայն հարգանքով եմ վերաբերվում վերջինիս եւ գնահատում նրա արածը, սակայն կրկնում եմ, փետրվարի 13-ին հանրահավաք անցկացնելու հանդուգն մտահղացումը Սլավիկ Արուշանյանինն էր եւ Արկադի Կարապետյանը օգնել է, որ գործը գլուխ բերվի։ Փետրվարի 13-ի հանրահավաքի անցկացումը պետք է ասոցացվի առաջին հերթին Սլավիկ Արուշանյանի անվան հետ, իսկ թե ինչ նշանակություն է ունեցել այդ հանրահավաքը շարժման պատմության մեջ, լսենք հենց Սլավիկ Արուշանյանից։ Որոշ մարդիկ փորձում են ներկայացնել, որ ուսանողության հանրահավաք է, բայց իրականում այդպես չի։ Աշխատավորության եւ ուսանողության։ Իհարկե առաջինը հրապարակ են մտել ուսանողները, ընդհանրապես ցանկացած վերափոխումների գործում երիտասարդությունը միշտ ակտիվ է լինում, բայց դա չի նշանակում, որ միայն ուսանողության
հանրահավաք էր։ Եթե միան ուսանողություն ուներ կամ ինտելիգենցիա լիներ, կձախողվեինք ռուսական народնիկների նման, բայց մենք կարողացանք սխալից զերծ մնալ, դիմեցինք ժողովրդին եւ շնորհիվ հռչակագրի համաժողովրդական քննարկման ժողովուրդը ոտքի կանեց եւ պաշտպանեց այդ գաղափարը։ Եթե ժողովուրդը չպաշտպաներ այդ գաղափարը, ոչ մի ինտելիգենցիա, ոչ մի ուսանողություն երբեք չէր կարող այդ հարցը ինչպես հարկներ ներկայացնել եւ շարժում լիներ չէր կարող, ինչպես նախորդ տարիներին կճնշեին մի քանի ղեկավարների աշխատանքից կազատեին կամ կարտաքսեին ու դրանով հարցը կավարտվեր, քանի որ ժողովուրդը ընդունեց եւ պաշտպանեց այդ գաղափարը, վերածվեց շարժման։ Մեր այդ գաղափարը փետրվարի 13-ին վերածվեց համաժողովրդական շարժման եւ դա իմ կարծիքով մեր շարժման ամենակարևոր պահն է։ Հանրահավաքը ապացուցեց, որ մեր ժողովուրդը պատրաստ է համաժողովրդական պայքարի եւ նա եկավ այնտեղ իր կարծիքը ասելու։ Փետրվարի 12-ի համար արդեն հանրահարված էր բոլոր շրջանների դատախազներին, որ գործ են հանրահավաքների կազմակերպիչների նկատմամբ։ Բարեբախտաբար դատախազների մեջ ազնիվ մարդիկ կան, ասել է, որ մեզ հանրահարել են եւ 13-ին, երբ որ մենք եկել ենք, որ ներկայացնենք գործերը, տեսանք, որ արդեն այդ ասողորուսերեն ասել ուժը նիդանաս, արդեն լրիվ իրենց կորցրել էին, համոզվել էին, որ դա մի քանի հոգի չի եւ չեն կարող իրենք դատապարտեն ասեն շարժումը մի քանի հոգու անպատասխանատու մարդկանց գործ է եւ դրանով սկիզբ դրվեց համաժողովրդական պայքարի բացարձակ փուլին։ Շարժումը դուրս եկավ ընդհատակից եւ ի տարբերություն նախորդ տարիների շարժումների արդեն մեր ժողովուրդը ինքը հռչակեց իր միացումը Հայաստանին, անգամ պատերազմը նրան հետ չկանգնեցրեց այդ հռչակագրից։ Ավարտվեց Մայրաքաղաք հաղորդաշարի հերթական 2021 թվականի փետրվարի 12-ի թողարկումը։ Հեղինակ Ծովինար Գրիգորյան, հնչյունային ռեժիսոր Պարույր Հարությունյան։